Տնտեսական ակտիվության բարձր տեմպեր ենք ապահովում 2023 թվականին։ Նախորդ ժամանակաշրջանի համեմատ հունվար-սեպտեմբեր տնտեսական ակտիվության ցուցանիշի աճը կազմել է 9.7%, այստեղ շարունակում են մեծ դեր խաղալ ծառայությունների աճը, թեև օգոստոս ամսին արագացումից հետո սեպտեմբերին դանդաղել է աճը կազմելով 5.6%. Արդյունաբերությունը բացասական է ազդել տնտեսական ակտիվության ցուցանիշի աճին, պայմանավորված է հիմնականում սոտքի հանքի շահագործման դադարեցմամբ։ Աշխատանքի շուկայում ունենք բավականին դրական զարգացումներ, ինչպես նախկինում առիթում ունեցել սրա մասին խոսել, 2023 թվականի առաջին և երկրորդ երրամսյակներում զբաղվածության մակարդակը աճել է և համապատասխանաբար գործազրկության մակարդակը նվազել է, աշխատավարձի 17.4%-ով աճ ունենք, մասնավոր հատվածում դա 19% է, պետական հատվածում դա 9.4% է, և իրական աշխատավարձը 3.1% գնաճի պայմաններում աճել է 13.9%-ով, որը բավականին մեծ աճ է, այսինքն մեր այլընակիցները կամ աշխատողները իրականում իրական զգալի ավելացում ունեն իրենց իրական եկամուտներում։ Վարձու աշխատողների թվականակը աճել է 5.8%-ով, իսկ գործազրկների թիվը նվազել է 16%-ով, ինչպես կարող եք տեսնել, գործազրկության մակարդակը երկրորդ երրամսյակի ավարտով կազմում է 11.7%, որը կարծում եմ պատմականորեն ամենացածր ցուցանիշն է։ Հիմա այս ամեն ինչի հիման վրա մենք փորձենք խոսել կանխատեսումներից և ինչ ենթադրություններ ենք դրել մեր ֆիսկալ շրջանակը գծելուց։ Ձեզ ուզում եմ ասեմ, որ Եվրոգոտու և Չինաստանի համար 2023 թվականին Առյուտի միջազգային հիմնադրամի կողմից արված կանխատեսումները դեպի ներքև են, այսինքն սկզբում կանխատեսվում էր, որ ավելի բարձր աճեր կլինեն, բայց 23 թվականի համար Եվրոգոտու տնտեսական աճը կանխատեսում է 0.7%, իսկ Չինաստանի համար 5%. 24 թվականի համար ունենք էլի դեպի ներքև գնացով կանխատեսումներ, եթե տարվա սկզբում 24 թվականի համար համաշխարհային տնտեսական աճը կանխատեսվում էր 3.1%, ապա հիմա կանխատեսվում է 2.9%, Եվրոգոտու տնտեսական աճը արդեն կանխատեսվում է 1.2%, Ռուսաստանի Դաշնությանը 1.1% և Չինաստանը 4.2%, միայն ԱՄՆ-ի կանխատեսումներն են, որոնք մի տոկոսի փոխարեն դարձել են 1.5%. Սա նշանակում է, որ մեր առևտրային տնտեսական գործընկերների մոտ տնտեսական բարձ ժամանակաշրջան է և մենք պետք է այնպիսի քաղաքականություններ իրականացնենք, որպիսի այդ դանդաղումները աճի մեր վրա մեծ ազդեցություն չգործի և փոխարենը մտացենք նրա մասին, թե ինչպես կարող ենք մենք օգտվել այդ իրավիճակից։ Այս ամենի հիման վրա կանխատեսվում է, որ պղնձի միջազգային գները 3.6%-ով կնվազեն, 23 թվականին, 24 թվականի համար 1.9%-ով, նավթի միջազգային գները նույնպես, ինչպես ասեցի, նվազել են 23 թվականին և 24 թվականին մի փոքր էլի նվազում ենք ակնկալում, պարենի գներն են շարունակելու նվազել 2024 թվականին 2.8%-ով, սա այն հիմնական ենթադրություններն են, որոնք դրված են մեր կանխատեսումներում։